Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Դեկտեմբերի 2-ին Հայաստանի իշխանությունը իր իշխանությունը փոխանցում է ում Ռուսաստանի կոմունիստական կուսակցության ներկայացուցիչին Բորիս Լեգրանին։ Անգամ երկրի չի փոխանցում, որը երկրի, այսինքն կուսակցության ներկայացուցիչի։ Հիմա այսինքն սուվերենիտետը Հայաստանի դադարումա գոյություն ունենալ Հայաստանի իշխանության կողմից Հայաստանի վրա եւ այլ երկրի կոմունիստական կուսակցություն գալիս է իշխում է քո երկրում։ Կարող է նման իրավիճակը ասել, որ սա միջազգային իրավունքի սուբյեկտ է։ Անգամ եթե մենք ենթադրում ենք, որ սովետական Հայաստանը իբր անկախ երկիր է, ինչ եմ ասում իբր, անկախությունը այն դեպքն է, հենց ինքնիշխանությունը, որ քո տարածքում գործում է քո եւ միայն քո օրենքները, այսինքն չի կարող ինչ որ մեկը Մոսկվայում որոշում ընդունի եւ գրի, ասենք Ռիշեյնի դիսֆիցիլնա նա վսե տերիտորի ՍՍՌ, այդ նշանակումա դու արդեն մեկ միավորի մասս, այդպես է, այսինքն մենք վարչա տարածքային սովետական Հայաստանը վարչա տարածքային միավորը եղել սովետական միության կազմում, ինչպես վարչա տարածքային միավորը եղել Ադրբեջանը, Վրաստանը, Լեռնային Ղարաբաղը, բոլորը, ասենք մենք իրավահաջորդը չենք սովետական Հայաստանի, զուտ են պատճառը, որ սովետական Հայաստան որպես այդպիսին միջազգային իրավունքի սուբյեկտ չի եղել եւ ինքնիշխան պետությունը չի կարող իրավահաջորդ լինել վարչատարածքային միավորի, նա կարա ինքնիշխան այլ պետության այդ տարածքում գտնվելու պարագայն դրա իրավահաջորդը լինել, հետեւաբար նախորդ պետությունը, որը գոյություն ունեցել այս տարածքում, դա Հայաստանի Հանրապետությունն էր դե ֆակտո 18-20 թվական, դե յուրե 20 թվականի հունվար, 20 թվականի դեկտեմբեր գոյություն ունեցած եւ ճանաչված։ Սա կարևոր է նրանով, որ եթե մենք Հայաստանի Հանրապետության իրավահաջորդն ենք, ուրեմն ժառանգում ենք Հայաստանի Հանրապետության տարածքները։ Առաջը մի կողմ թողնենք Թուրքիայի սահմանների առումով, մենք խոսել ենք Ուլսինյան իրավարարվեցրի մասին, արդներ կննի խոսալու, բայց նայենք Ադրբեջանի հետ։ Այս պարագային ստացվում է, որ այն բանակցային հիմքը, որով մենք բանակցում ենք, այն է մադրիդյան սկզբունքները, որ լղիմի սահմաններով պիտի Ղարաբաղաբնակ հաջորդը ինքնորոշվի, մենք պիտի վերադարձնենք 7 շրջաններից, վերադարձնել բառնել իրանց բառնա, պահենք միայն Լաչինի միջանցքը, սուտա դուրս գալիս, որտեվ այդ ամբողջ ինչ որ տեղի ունեցել օկուպանտի կողմից օկուպացիայի ժամանակ չի կարող ստեղծել իրավականին, որտեղ 1920 թվականի դեկտեմբերի 2-ից մինչև 1991 թվականի, ասենք սեպտեմբերի 21 հռչակումներ, բայց իրականության մեջ դեկտեմբերի 25-ը մինչև ՍՍՄ տրոմը Հայաստանում եղել է օկուպացիոն ռեժիմ, ինչպես օկուպացիոն ռեժիմ եղել Վրաստանում, Ադրբեջանում եւ այլն։ Երբ որ միջազգայինորեն ճանաչված երկիր մուտքա գործում օտար երկրաբանակ, տապալում է օրինական իշխանությունը, բերում է Բաքվից Կասյանին եւ իր ընկերներին, դնում է իշխանություն, հետո այս կուսակցական անդամները կուսակցական որոշումներով սկսում են երկիրը բաժանել, դա չի կարող իրավական հիմք ստեղծել։ Դեպաբար մենք որպես առաջին հանրապետության իրավահաջորդ ժառանգել ենք առաջին հանրապետության սահմանները։ Առաջին հանրապետության սահմանները որոշվելա շատ հստակ։ Մենք քիչ երկրներից ենք, որ միջազգային հանրությունը որոշելա ամենաբարձր մակարդակով։ Առաջինը դա Հայաստան-Վրաստան, Հայաստան-Ադրբեջան սահմանի որոշումներ, հատուկ հանձնաժողովի կողմից, ազգերի լիգայի խորհրդի կողմից ձևավորված, որին անդամ էին ազգերի լիգայի խորհրդի, այսինքն այսօրվա անվտանգության խորհրդի, եթե զուգահեռտանեն, 4 անդամ երկրները՝ Բրիտանական կայսրություն, Ֆրանսիա, Իտալիա եւ Ճապոնիա։ Եվ ահա այդ որոշմամբ ոչ միայն Լեռնային Ղարաբաղն է պատկանում Հայաստանի Հանրապետությանը, այլ նաև Դաշտային Ղարաբաղը եւ Գարտմանքը։ Հետևաբար այն բոլոր պնդումները, որ Հայաստանի Հանրապետությունը օկուպացրել է, մեկ էլ դա կուլ ենք տալիս եւ համաձայն մենք մի բան էլ վերադարձնենք, սուտ են եւ կեղծ։ Որ այդ Ադրբեջանն է օկուպացրել Հայաստանի Հանրապետության տարածքները, սկզբից 11-րդ կարմիր բանակի օգնությամբ, հետո ՍՍՀ-ն այդ վարչա տարածքային բաժանումով եւ այլն։
դադարել է 91 թվականից այդ պետությունը գոյություն ունենալ, ուրեմն պետք է դրվի դեօկուպացիայի հարցը։ Չգիտեմ ինչի մարդիկ վախենում են, ասում են, այ կմտածեն, որ Հայաստանը տարածքային պահանջներ ունի Ադրբեջանի նկատմամբ։ Հայաստանը տարածքային պահանջներ ունի այն առումով, որ ինքն ուզում է իր տարածքային ամբողջականությունը վերականգնել։ Ասած այնա, որ որտեղ մենք խոսում ենք անկախության կամ վերանկախության օրվա առիթով, սա պատմական ու վերացական թեմա չի։ Եթե մենք փաստում ենք, որ Հայաստանի ներկա հանրապետությունը շարունակությունն է Հայաստանի առաջին հանրապետության, իսկ դա միանշանակ այդպես է, ինչպես օրինակ Մերձբալթյան երկրների պարագային, ինչպես մեր հարևան Վրաստանն ու Ադրբեջանն են տապնդում իրենց անկախության հռչակագրի մեջ, սահմանադրության մեջ դա նշված։ Իսկ այն որևէ մեկը նույն Ադրբեջանի աչքը չի կողում իր նրա այդ անկախության հռչակագիրն, ասի որ եղբայր, երբ որ դուք 18 թվականի հանրապետության իրավահաջորդ եք ամեն պարագային, ուրեմն Լեռնային Ղարաբաղի պատկանելության մասին կամ լղիմի սահմանների մասին խոսելը անհետեցություն է, որտեղ այդ ամբողջը առաջ է եկել հետո։ Լղիմը իր սահմանը, լղիմը ձևավորվել է 21-ին, բայց սահմանները կերտվել են 23-ին։ 30 տարի հետո բանակցային գործընթացը փոխելը, այսինքն տրամբանությունը, փիլիսոփայությունը, հա, փոխելը, հիմնովին փոխելը հնարավոր է արդյոք։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։